Երևանում երեքշաբթի երեկոյան մի խումբ երիտասարդների միջև տեղի ունեցած վիճաբանությունն ավարտվել է ողբերգությամբ։ Ոստիկանները պարզել են, որ մայիսի 9-ի փողոցի 9-րդ շենքի բակում նույն շենքի բնակիչ Աշոտ Պետրոսյանը եւ 9 երիտասարդներ վիճել են, հետո կրակել միմյանց ուղությամբ։ Աշոտ Պետրոսյանը հրազենային վնասվածքներով տեղափոխվել է Շենգավիթ բժշկական կենտրոն եւ գիտակցության չգալով մահացել։ Շամշյան կոմի տեղեկություններով մահացած Աշոտ Պետրոսյանը տուրիստական գործակալության սեփականատեր էր, Շենգավիթում հայտնի էր որպես Կյաժ Աշոտ։ Քնչական կոմիտեի տեղեկացմամբ դեպքի վայրում հայտնաբերվել են առնանման հետքեր, տարբեր տրամաչափի կրակված պարկուչներ, գնդակներ եւ չկրակված փամփուշտներ, նշանակվել են փորձաքննություններ, արգրավել են դեպքի վայրի տեսախցիկների տեսագրությունները, հարցակնվել են 2 տասնյակից ավելի քաղաքացիներ, արգրավել է դեպքի պահին մահացածի հագին եղած հագուստը։ Մի քանի օր առաջ էլ կրակոցներ էին հնչել մետրոյի Շենգավիթ կայարանի մոտ։ Ոստիկանները Սողոմոն Տարոնցու փողոցում հայտնաբերել էին 38-ամյա տղամարդուդի հրազենային վնասվածքներով կրակված գնդակ ու պարկուչներ։ Կարճ ժամանակ անց իրավապահները ձերբակալել են հանցագործության մեջ կասկածվող 32-ամյա տղամարդուն, հայտնաբերել դատարկ փամփուշներով ատրճանակը, որով կատարվել է սպանությունը։ Լիաննա Ներսիսյան, ժամը լրատվական։